Էսի վերջին շտրիխներն է։ Իսկականն է։ Եվ всё։ 2 րոպե և всё готово։ Բայց էլ լավն է, ամոթ։ Լավ, լավ։ 9:30-ին ինքը պիվա։ Ֆևրալի։ Համով ա, մամա ջան։ Մազերը կտրել, շիրինացել։ Այսօր արագ է։ Սպո ով կրեց կարթը։ Կարթը ինչ ելավ։ Մեկ-մեկ եղավ։ Յա, նիչա արեցիք, հա, որ իրար չնեղացնենք, էլի։ Բարեկամություն կա, բան կա։ Դու չդիմացար արևին գնացիր ներքև։ Բա ծովը ո՞նց ես դու։ Ծովը արև կա, ինչ ա, բանը, ջուր կա։ Արևից պաշտպանվելու է մա ջրի մեջ։ Այսօր բայց պիտի ելնես։ Ինչքան մնաս ընդ։ Այսօր ծովը փակ ա։ Մնաց վաղը։ Վարդան, ինչ է լավ այդ Ակրոպոլի հարցը։ Այսօր ամառային առաջի կիրակի է։ Փակ էր երևի։ Չկա, դա մենակ աշունն ա։ Ամառվա այդ մեր Սխալ տվյալներ ա տվել։ Հա, ես գիտեի տենց ա, Վարդան ջան։ Ամառվա այս 3 ամիսը չի աշխատում այդ օրենքը, բայց մյուս ամիսները բանա, ամսվա առաջին կիրակին անվճար է։ Ակրոպոլ բոլոր թանգարանային համալիրները։ Ու մեկ էլ, ով հույն ա, եթե ոչ եվրոպացի, սա իսկ ով հույն ա, մինչև 25 տարեկան բոլոր պատմամշակութային թանգարաններ ամենտեղ անվճար է ժողովուրդ։ Հույների երեխեքի համար, որ գնան կրթվեն։ Նույնը կարելի է անել Հայաստանում հայ երեխեքի համար, մինչև 25 տարեկան երեխեքին ամբողջ պատմամշակութային տարածքները անվճար լինի, որ հետներն էլ ծնողներին տանեն։ Յա, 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 Տիկին Մանուկյանը հոս է։ Տիկին Մանուկյան ջան, բարև։ Լավ ես։ Մեկ էլ չգիտեմ որ լինեիք էլ։ Ամեն օր ես ձեր հայտնի ենք, էլ մի սկսի։ Ամեն օր տենում ենք իրար։ Նախանձած տարվա տերնից կսկսեմ։ Ես կասեի, ես ավելի շուտ եմ քեզ տենում, քան թե պարոն Մանուկյանը։ Սա որ աշխատացնում եք այս տղուն։ Հա, ես կիրակի օրվանց կիրակի օր եմ։ Պարոն Մանուկյանը սուպերմարկետ է աշխատում, այնտեղ 25 հատ կնիկ կա։ Այդ 25 կնկները չեն, նայեք ոնց են նիհարացրել, սենց մարդուն հալեցրել։ Հալը մարդ։ Ուրախանաք, նայեն սիմպատիչնի տղա են սարքել։ Ու տենց Օգտագործեք, ի՞նչ կենեք։ Անոն չի տենում Մանուկյանին։ Շաբաթ մի անգամ շատ կարծեմ։ Դե հիմա ո՞ր ա, էլի, օքո թալան չի։ Շաբաթ մի անգամ։ Ես Ֆուտբոլի աղջիկներ ես տեսնում, այդ Հա, բա։ Հա, բա։ Դե նստեք, լավ, երեք։ Եվ պետք է, քաշեք, որտեղ հեռու է գնում։ Լևկադա։ Պերիոշին։ Վայ, այդ որտեղից եկար։ Հələ նայ, հա։ Ապեր, աչքդ լույս լինի, ջահել կնիկ ունես։ Տեսա, մանկությունը հիշեց։ Մանկությունը։ Մյուս ամիս ադամ հադիկ եկել, ամին։ Անո, ընտանիքի փոքրը դու ես, էլի։ Այո։ Դրա համար միշտ սովորեցրել են սեղանի տակով, գնա արի։ Փոքր չեմ եղել, փոքր Արմենն է։ Հա, Արմենն էլ է սեղանի տակն ա խաղում։ Պրոստը միակ աղջիկն եմ եղել, էլի։ Դրա համար, հա, սեղանի տակով։ Այն ժամանակ մոդա էր սեղանի տակով այդ հալը։ Հենց վատ չէ։ Հա, բոլորս էլ գնացել ենք սեղանի տակով, ինչ։ Բարև է։ Չես գնացել։ Ուր։ Սեղանի տակով տեսնում ենք։ Ես որ մտնում էի տակը քնում էի։ Ինչ է գալի։ Հա, դու էլ ես տեղով ասում։ Համո, չէ, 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 չէ։ Հələ մի օր։ Հələ դու։ Արա, հիմա։ Տեսա, նախանձ։ Յա, Սպո ջան, աչքդ լույս լինի։ Մենակ ես չեմ, Սպոն է։ Դու էլ ջահել կնիկ ունես։ Ավտոմատիկ ունեմ։ Կայմի քաշեք, կոռուպկա եղավ, սպասեք։ Մարդիկ որքան չափ են փակել, Ուրանդ է տղամը։ Մեկը չպայման կօգնենք, այ քեզ։ Ահա։ Շնորհակալություն, որ դուք ջահել եք մնացել, որ դուք ջահել եք մնացել։ Էս նեղ տեղեր ենք մտել դուրս եկել։ Էլ մի ասա, Էվա, սովետ վաղ գիտես ինչեր էին կողնում զավոդից։ Հա մի կարանք արխային ասենք, չէ՞, ով ինչ ա գողցել, որտեղ սովետ չկա։ Աշոտով ուսանող է, լսեք։ Լսեք, ճիշտ ասում։ Աշոտով ուսանող է, Էլիասը հասել է։ Աշոտով ուսանողը ո՞րն է, դե ասա։ Հուսո տանդեմը, գրաբացիկ են մնում, բայց որ գիլաշ չունեն։ Մեզ դες մի տուն էլ վերև, 5 աղբեր են։ Աղջիկ չունեն, բայց մենք աղջիկ իրանց միշտ օգնել են։ Մի օր էս միշտ եկավ, եկավ, ասենք արա։ Շուշան տոտա, աչքից չի առնում այդ գիլասը, ասի որ առնում ա ինչ։ Եվ որոշեցիք։ Սենց արա։ Էս գիշեր ես քո համար մեր մետրո գիլաս պիտի բերեմ։ Արդեն Բերեմ ո՞րն ա, կողմը։ Հա, Հա, հա։ Կողմը, հա, Մայիսը, մայիսի վերջերն ա։ Ես էլ քննության դիպլոմային ա։ Գիշերվա կեսն ա, մեկ էլ տնամ, տակ-տակ Այ մարդ, հյուրեր եկան, ուրեմն։ Յա, վերջը գողցաք, էդ ասա դու։ Վերջը գողցաք։ Մեր մետրո։ Յա, շվիլոս։ Ույնո, դա հարթի, դա այն ատո, պլեն տեկի, տեկի։ Կարանդաշը։ Գրիգի, Գիլանոց մետրոն, գիլաս եմ բերել։ Մամաս էլ գիլաս ունի, բայց հələ չի հասել։ Էս ինչ ա։ Մամայի գիլասը մի ծախենք։ Հա, բայց հիմա օրենան այդտեղ էլ հիմա։ Կացի դու ամիֆեմ։ Կացի եկի։ Είμαστε τόσο. Είμαστε Ոնց։ τόσο. Γιατί Ναι, ναι. Χρόνια τώρα. Χρόνια τώρα. Հանե, Հա։ պապը թախ, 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 գիլա բացեց։ Տեսա, որ մեր հարևանը Հա, մի ծառը կտրել են արդեն։ Արդեն ծառը կտրել են։ Ու այդպես սենց արա, պապանը բացել։ Է պապան բացել, մտավ փոքր թասով գիլաս։ Էդ 10 կիլո մետրոն էլ Ինքը գիլաս։ Ահա տղա, ես ինչ եք արել, ասես մեր շատ սովորականը շատ։ Ապե մի հատ այդ բաժակներից էլ ինձ լինց, էլի որ բանաս։ Հա, էլի։ Դու ես օրի։ Ինքը մուրաբայ աղբեր է որ։ Հա, լավ։ Լավ։ Բաժակները լցված է բոլորի։ Վալե, վալե, վալե։ Նալի, բակալի։ Ցիպուրա։ Ես ուզում եմ հիմա մի հատ մաղթանք, բարի մաղթանք ասեմ, նստեմ, էլի, ասենք։ Երասել չասենք, էլի։ Ալա ջան, քո բաժակը տուր է։ Մամա ջան, աշներս լույս լինի։ Ահա, տես, շուխուր ես գցում, էլ մեն, ասենք, բաժանում ենք։ Ժողովուրդ ջան, դու գույնի հավասին եղա, եկե մեկը։ Գույնը դուրն եկել է, հա։ Լսեք։ Մամա ջան, դուս աշխարհ եք բերել մի լավ աղբեր, Հովո ջան, ծնունդը շնորհավոր լինի։ Միանգամից սենց ասենք մեր բարեմաղթանքը, որ անդադ Այո, այո։ Աստված առողջություն տա մեր Հովո աղբորը, ընտանիքով միասին, Հովո ջան, լավ լինես։ Առողջ լինես միասին, երկար ճանապարհներ եք։ Երեխեքի ակաժներ կանչի, Արմինե ջան։ Ձովդ հասցնես նպատակին, Արմինե ջան, հովո իսկ ես տեսնի, իրար հետ։ Մամա ջան, աչքդ լույս լինի։ Անդիշելի, Ազնիվ ջան, Հովո ջան, երջանիկ ապրես, Արմինե ջան, Այսինքն։ Ապրես, մամա ջան, ապրես։ Երեխեք ջան, շատ Այո։ Դե լսեցինք, լսեցինք բոլոր բարեմաղթանքները։ Շնորհակալություն էլ, այ, այ, Ով էր որ այն կողմից կամերա, այն կողմից տելևիզորի կողքից, դիվանի կլինի, կարավատի կլինի, աթոռի կլինի, շնորհավորանքների համար շատ մերսիներ, ձեր ցավը տանեմ։ Այո։ Ոնց ասեցի կտենց լինում, տենց էլ ձեր օջախները։ Եղին ձեր ջանին, ես ձեր տեղը խմեմ գտու, Խմի, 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 խմի։ Ես տեղն արտեմ։ Զալոյ պետք է խմեմ, Աշոտի նման։ Եվ այսպես, դե որ հատ-հատ տենց անընդհատ ձեները շատ ա, որ կենասներ չասեմ, իմ ասես, անցնենք հաց ուտելու, բարեախորժակ բոլորին։ Դե բարեախորժակ բոլորին։ Και σου κάνω αλκοτέστ. Σου κάνω αλκοτέστ. Βγαίνει 0 και τραβάς αυτό. Բոժան, մի հուզվի։ Հուզվել է խեղճ մարդը։ Երբ որ ընտանիքը կողքը տա քեզ պատշկան, դրանից ուրախությունից, որ մենակ չես։ Բոջան, ապրես, բո, այս բո, ապրես։ Կենացի, ո ջան, ընտանիքիդ, օջախիդ կենացը, ոնց որ Սպոն ասեց։ Ты мне кидай, мне внимание. Այո, ամեն ինչ արելիս է, կողքին կանգնած են բոլորը։ Դու պետք է հələ Մեկը ոնց մի գիտայ։ Ձեր կողքին է։ Թող այնքան առողջություն լինի, որ էս երեխեք քո կողքին են միշտ։ Առողջ մնաց։ Իրանք էլ տունը չլինի։ Էն երկու երեխեքը։ Թող թե իրանք էլ ժամերի տան։ Էս երկու երեխեքի մասին է, որ չէին եկել Գերմանիա։ Տենց ա պես, Շուշան ջան, տենց ա պես, բա երեխեքը։ Անուշ, անուշ խմեք, անուշ։ Առողջություն, ամենակարևորը առողջություն բոլորին։ Սենց Մի արա, մի ասում, խոսում են, Սով ջան, չի գա։ կտոր հաց։ Սպինյասը։ Սպինյասը տեսած։ Յա, եկավ, Հոբելյարն ա եկել, հա։ Հոբելյարը Ա ջան, Ամո ջան։ Բալուստես բարի, խմել են իրաք, հա։ Ո ինչ ուզում անում են, երբ ուզում խմում են։ Ես չեմ խմում։ Լպ։ Հրաչին բարևներ։ Մանյային։ Դե մեր մերն եկավ էլա, վայ մարդուն դե։ Ես հոբի Այ ասես բան կլինի։ Սարքել են ջրի ճամփա սեղանի տակ։ Տարան, տարան։ Տարան, տարան բերին։ Բալուստես բարի, ոնց որ ասում։ Բալուստես բարի, ժողովուրդ։ Շտե կիրե խմել ենք։ Ծխողները դուսը ծխում են։ Մենք ներսը ծինի ուտենք։ Թղթի նման են, բայց այդ Դու ձմերուկ չես ուտում, էն ինչ ես մորթում։ 1.5, եթե ուզում ես Դամբուլ ես մորթում։ Ձմերուկ պետք է ուտեիր, ավելի հեշտ է։ Հա, 1.5 անց։ Կամ 2, ամենաշատ 2։ 1.5 կամ 2։ Ես Նայ, տորթ խողներով հագել են իրար։ Ես տեսել եմ բանը։ Ամեն մարդ իր ռեցեպտով է բանում։ Սա երրորդ համաշխարհային է։ Ես ասեմ։ Մեկ էլ ասենց կլորը միսը անում ես, մեկը միսը սենց, հիմա դե մոտ է տապականում են, միսը կլորները սենց Չի լինի որ իրար հետ եփեք էդի։ Լսում քեզ։ Չեն լսում ինձ։ Միս ես անում, այդ միսոներն ես գցում։ Նայ, չեն լսում։ Չի լինի որ իրար, չի լինի որ իրար հետ սարքեք։ Արա լսին, Վարդան, հա, լսեցին։ Չի լինի իրար հետ անեք, այդ ինչ որ անում եք, այդպես չբացատրեք։ Ես այս ծերն եմ, ես աղջիկեն ծերն է։ Է, մի օրը բերեք, էլ տենց հարմարցեք։ Привет, передай Григу. Եկավ, եկավ, եկավ կոֆեն։ Ռոբը ասում է, «Էդա գործերը չեն այսօր գործի ենք, բայց եկեք գործի»։ Է, պուպատը։ Ակոմատ ամիսա եղմեդի։ Դրա, դրա, я сейчас подписчик, так что... Да, да, да. До свидания. Ты уже... До свидания. Очень приятно. Очень приятно, Անո ջան։ Հաջո։ Մինչև մյուս շաբաթ։ Պարոն Մանուկյանին լավ կնայես։ Այսպես են մարդ նշանվի։ Մարդ Ապերս, էդակ բարով։ Հաջո, հաջո, հաջո։ Հայաստան, Հայաստան կտեսնում ենք։ Հա, հա։ Հեսա բան չմնաց, երկու օրից կտեսնում ենք։ Կարոտում ենք Գյումրի։ Հեչ, էլի Էլի հեչ, հաշիվ չի, չես թե։ Հա, էլի ստեղածը հաշիվ չէ։ Գնացինք։ Արի, ուշ կեշտաս, արի հաջողել։ Էն բանի Բռնեմ թակ-թակ պատճեմ։ Էն վիդեոն ուր ա որ բանի։ Արկուդավը վախցնում էր։ Հայտի իմ հեռախոսի մեջ Վարդանը ցոտա։ Ու պատը։ Սեգամե։ Հարգապոլի։ Գնայից դե պանդա խարում են։ Լիլի։ Ի խարում անֆուտրոս տիրիա խարում են իթասը։ Ոտի վեցնիտը։ Ասենք որ այս տղեն Գրիգի հետ առավոտ ցիրիկուն ժամանակ անցկացնում գործի տեղը։ Շատ քանստեն ընտանիքը։ Այո։ Յանի մտենց այ աշխատողներն առավոտ ցիրիկուն իրար հետ են։ Bye bye։ Մարդը մոլդովացի, կինը բուլղարացի, չէ՞, հա, ճիշտ եմ հիշում։ Բուլղարիայով եկանք, Մոլդավիայով չենք հասրել։ Պետք է տանք։ Դե ոնց որ ասում են, մայքես փոխեմ, ու մենք ոտով եթանք տուն։ Չէ, ավտոներով կեթանք, մենք ոտով կգանք, ոնց որ։ Մենք քայլելով կգանք։ Քայլելով կգանք։ Ալեքսան, գնալով Ալեքսան, գնալով Չէ, չէ։ Վարիկն է, այս քոնն է, այս սուշապանդը։ Այս յալոպետ համարը։ Դե ասում են, ես այս յալոպետ համարը։ Տրիպլեքս Բոլորն հաջող են անում։ Էդ հալու վախտ եկա ուրեմն նշանակում է։ Գնացիք։ Հաջող, սիրուն ջան։ Ես էլ գոնե կտեսնեմ ենք, էլի ապրես։ Կտենանք, Արամ ջան։ Ժամը 7-ից քանից պակաս գաս, արի մի հատ կոչենք աղջիկ։ Սիրուն եք աղջիկ։ Լավ, մնացեք, կտեսնվենք։ Հաջող, դու կմնաս, արի դու մնա, էլի։ Մեկը գալու են ես երկու օր, արի մնա մեր տունը։ Չէ։ Ինչի՞ չէ։ Ինչի՞ չէ։ Ինչը կփոխվի։ Մաման մենակ կմնա։ Մաման մենակ կմնա, թող էլ երեխա բերի։ Ինչ խոսնեք մեկը։ Այս երեխեն էլ ա մեր։ Ինչ խոսնեք, ես տանել եմ դեպի դրան։ Մի մարդուն մի կնիկը շատ է։ Իրեք հատ լավ է։ Չէ, մի րոպե, մի կնիկ։ Չէ, մի ոնց է, լավ մի կնիկը շատ է, երբ որ մի երեխա է բերեմ։ Հա։ Պետք է շատ երեխեք ունենանք, գնացինք։ Պայմանավորվեցինք, պայմանավորվեցինք։ Ժողովուրդ, այս տան ամբողջ գործերը, ինչ վերաբերում է գիպսին եւ այլն, գիպսակարտոնին եւ այլն, Գրիգն արե, եւ նա շատ ընտիր վարպետ է։ Գրիգո, ապրես, ապրես, շատ սիրուն է։ Ուй, հավասար։ Մեր լախները ովոնա կպցրել։ Այո։ Լող ցես, դե բանա, շամպուն մամպուն ա դրա։ Հա, բայց Ջոնսոն Ջոնսոնով ա լողաց։ Այդ Ջոնսոնով չեն լվում էդի։ Ախպեր, այս այս մեր Մանկական շամպուն ա։ Հատերիկ Վարդան Գրիգից։ Ինչ է, դրանք են։ Գիտեմ, գիտեմ։ Էդ է, ես է։ Այս կաֆեները հատուկ Ջոնսոն Ջոնսոնով է։ Այսպես մաքրել ա։ Գրիգ սա, այս մենք գիտես, Գրիգը գնացինք Գրիգ։ Գրիգո։ Ռևիզոր։ Ռևիզոր եկել ստուգում ա։ Կաֆեները չէ։ Ընդունում ես գործը։ Գրիգի գործը ընդունում ես։ Որտե՞ղ լավ չի արի, ասա։ Տեսա՞ր ես յա։ Որտե՞ լավ չի արի, ասա։ Ծեծենք։ Եսի բան ա, պլաստիկ տեսակն ա, տակը գուբկով վրա, նայ ինչ ա։ Հա, որ բան չլինի։ Ես դա չես դնում։ Ջուր մուր ուղղակի հավաքում ես։ Շատ լավ, ջուր Սես դա նայ, բան չլինի։ դնում ես, հավաքում ես։ Սո գնացել։ Վրաց, վրաց։ Չէ, լավ է, սենց, թե չլինի ջուր Ջուր բան լցվի, բան արվի, ֆուգարից տարվի, չի։ Համեն ձեն ա գալի են փետերի վրայից։ Սրանց ձեն չի գա։ Էսի վերցեցի ախպեր, այսի։ Այն դուռը որ պրծել եմ նայել, որ այդ մելամին բանը տնեմ, էսի տնեմ, անկյունը մարմարի ու բանի հետ միանգամից եկու։ Իսկ ես մեկը, համա, դնա ինչ էլ ա սարքում։ Իսկ մեզ էսի բանիկի սրա մեկ էլ Հասկացա։ ասի սենց որ սենց ան, էլի, որտեղ մի քիչ էլի բարձր է։ Սա մտածված բան է, էլի, սիրում եմ, այստեղ որ դուր։ Թե ինտերնետ, ինտերնետ, հիմա ինչ ասես արտադրում է։ Պատն ասենք։ Վաղը, Կոստանդնուպոլսները, Գրիգը այդ դուսրներն, աստեղ։ Կոմենտներում մի հետևողներից մեկը գրել էր, ով է այս տունը էսի, հա, այս փուչուրը, էսի չէ, էսի բիզնես անելու համար է, փուչուրիկ տուն է, վարձով տալու։ Նա դե եղողոնի ասում, դες երկու պատով, ու սաղ մնացած մետրերը Իմ վերջերս վերցեցինք, ես ընդ բանան ունեի, վերևը, վերևը բան ունեի։ Հա? Չէ, իմ բան ա, ակնոցներից վեկանեմ դրեմ աչքերից, հա? Մեկ ես մարմարը դրի, մի քիչ մեծ է, որ կարողանամ դնեմ, հենց։ Էսի փուչուր տնակ, հա, դե ինչքան ա, 40, 50, 50 չկա։ 36 40։ Հա։ Փուչուր տուն ա, վարձով։ Վարձով կտա։ Ստե Հովանես տունն ա, ստե Զոնքաչ աներոջ տունն ա, վերևն էլ Հրաչենց տունն ա։ Ակնոցները, բայց լսեմ, մանուկը։ Հələ բաց կարող է։ Սրա այն բանը թիկին ուր այն է։ Գտնեմ։ Էդի մեկ էլ էլի մի հատ բան է։ Հա, հեսա, թե։ Այստեղ։ Էսի վերցնենք, թե մաման տանը։ Չէ, մամ, հա, կայնի։ Կնամ հələ։ Հաջող Գոգի ջան։ Բան ասեմ, դու սպասում։ Բարև ես։ Երեխեքին էլ հաջող։ Բան, երեխեքին նայ չէ, բան չանեն։ Սոֆ, Սոֆիա։ Գնացինք։ Հաջողություն։ Գնացինք։ Դե գնացինք, լավ է։ Հաջողություն։ Մենք ոտով ենք գնում, հա։ Լավ, Նիկ, էդի հետը Տատին ում է տայցում։ Տուն, չթողեք ավտոյի մեջ։ Վահան ջան, տատին ում է տայցում։ Վարդան։ Դու ու Նիկոն։ Էն ու տարավ։ Իսկ մենք ոտով։ Դե գնացի Գարդան ջան, ուշադիր կնեք, բալե։ Գնացինք։ Մենք էլ ոտով, քայլելով 7.5 կիլոմետր մինչև մեր տուն։ Ժամը 6:30 է։ Գրիգը ես որտեղ է կայացրել ավտոն։ Այդ լավ է։ Չէ, մոտիկ է, շատ հեռու չի։ Գնացինք։ Դե բնականաբար էլի տենց շատ չեմ նկարի, եթե հետաքրքիր բան չհանդիպի ճանապարհին։ Քայլենք, համ առողջություն ա, համ էլ կերածներից կմարսենք, չնայած որ խոստովանեմ, շատ բան չեմ կերել, որովհետև շոգ ա հիմա, տենց շատ ուտել չի էլ ստացվում։ Ուղղակի քայլելը հաճելի է։ Քայլելուց ինչ ասես տենում ես հետաքրքիր։ Ավտոյով շատ բան չես տենի։ Չոր տեղերով քայլ։ Դնում ենք ակնոցները և մեկը մեջ ակնոցներով նկարում ենք այն, որ սենց պայտակ իրադարձություն ալնում, ակնոցներով նկարում ենք այդ իրադարձությունը, գցում ենք Instagram։ Ովքեր չեն կպել Instagram-ին, Բաղդասարյան Համլետ, անգլերեն գրում եք, կպնում եք Instagram-ին, այնտեղ մի քիչ շուտ-շուտ տենց նորություններ անում։ Ու տենց մեկ է որ գրանցվեք 50% դիտողները VIP են, ալիքը դիտողները նայում են ու գրանցված չեն։ Այդ որպես ստատիստիկա էլի։ Ցանկալի կլինի, ովքեր որ նայում են, գրանցվեն։ Դա ձեզանից, ոնց որ ասում են, բան չի եթում, բայց իսկ մեր համար, ալիքի համար դա կարևոր է։ Ոնց որ ասեցինք, շատ չենք լուսանկարի, ընկանք հավեսի ահագին նկարեցինք։ Ու սենց ձեռս պարզած հոգնում է, հիմա կանջատենք, գազ կտանք։ Մենք ժողովուրդ շատ արագ ենք քայլում։ Ես ու Լուսոն այն արագ քայլողներից ենք։ Տենց որ մի ուրիշ պետություն էլ լցում ենք, մի օրում ամբողջ քաղաքը մանենք էլի։ Հասանք տուրիստական փողոցը, արդեն լրիվ կենտրոնում ենք։ Ճեղքենք կենտրոնական մասը ու դեպի տուն։ Ինչքան ենք քայլել արդեն։ Երկուս։ Մի քիչ ավել, երկուսից ավել կիլոմետր։ Սենց, թե սենց։ Սենց։ Արի սենց։ Ավելի ազատ է։ Ոչինչ։ Սենց ավելի մարդաշատ։ Եկանք, հասանք տեխնիկումի մոտ։ Երբեմնի պոլիտեխնիկն է։ Մեր հետևորդներից մի ընտանիքի աղջնակ պետք է այստեղ սովորի։ Ու ստե մոտակայքում ուզում էին տուն վարձեին, ինձ հարցնում էին։ Էս ա ժողովուրդ ջան, փողոցը։ Իսկ իրանք ոնց որ տուն էին նայել, Սոր այդ ներքևից մի հատ ցենց ձախ փողոց է այդ վերևի մասերը, այնտեղ ավելի հարմար է, էլի դրա համար։ Դաժե կարա ոտով էլ գա։ Ամենահարմար տարբերակն է այդ, էլի ոնց որ։ Ցենց ներքև դեպի աջ խորհուրդ չեմ տա, շատ բան ա տենց։ Օտարները շատ են տարբեր ազգի, բայց հենց վերևները նորմալ է։ Այսպես։ Եթե կտենաք, ինստիտուտը տեղ է երեխու։ Էսի 28 հոկտեմբերի այդ փողոցն է, հեղափոխական ամիս ամսաթիվը։ Դե այսօր ոնց որ համ ովոյ ծնունդն էր, համ էլ մեր Հայկուշի, Արմենի որդու ծնունդն է, Արտուրի ծնունդն է, եթե չեմ սխալվում։ Շնորհավոր հարազատներ ջան, շնորհավոր Արտուր ջան։ Ամենակարևորը առողջություն եւ համ էլ հաջողակ։ Այո։ Այսօր ասում ենք բանը։ Առողջություն, առողջություն պետք է լինի, լավ բան է, բայց հաջողակ որ չելար, լավ չի լինի։ Ասում եմ, որտեվ Տիտանիկի մեջ Մի քիչ էլ հաջողություն։ սաղ առողջ էին, ասում է հաջողություն չունեին։ Հա։ Հաջողություն պետք է, պարտադիր է։ Ասանք։ Ասանք։ Ոչ, 2 ժամից 10 է պակաս, 7 կիլոմետրից մի քիչ ավել է։ 8 կիլոմետր համարյա։ Դե մենք 900։ Մենք սենց պրյամո չենք, փողոցները փոխելով, մոխելով ենք եկել։ Եկանք, հասանք, ակնոցներով նկարած է շորտի տեսքով կերևա, կտենաք, տեսել եք արդեն։ Ամեն ինչը շատ հավես էր, քայլեցինք, ավտոներով չեկանք։ Այո։ Գնանք տուն, հիմա նոր հանգստանանք, մի հատ վիդեո անենք։ Դե կհանդիպենք արդեն վաղը երևի, մյուս օրը ու այդպես շարունակ, եւ ամենակարևորը գրանցվեք, շատ օգնած կլինեք մեր ալիքին, իմ Եայի Միֆսիին։ Դե գնացինք տուն հանգստանալ հաջորդ։ Ակնոցները շատ լավ է։ Անդո ջան, շնորհակալություն։ Մամա ջան։ Բալուս մամա ջան։ Հազար բարի որդիս։ Ժամը 1-ն է, չնայած ինչ բալուս կեսօրը։ Ճիշտ է, մենք հետ մենք մի կտոր հաց ուտելու, բայց մեր մերը մեզ կերակրեց, ինչքան էլ չլինի։ Երկար ճամփա եք եկում, մի բան ուտեք, նոր եք։ Այտենց շատ երկար չենք գտնում, մի 80-90 կիլոմետր ենք գտնում։ Եթանք մի հատ շատ հետաքրքիր տեղ, շատ լավ մարդու տուն, շուտ բանից չենք տեսել։ Դա կամերան տեղս է, միկրոֆոնը մոտս է, ակնոցները վերցրել ենք, նկարող ակնոցները վերցրել ենք, նաուշնիկ պետք չի։ Գնացինք մամա ջան։ Այս կպցնեմ տակը, որ ոտը տնենք, պետք է լաց վախտը։ Ջան, ջան։ Ամառային ենք հագնված, անեք։ Գնացինք երեխեք։ Ուր է, հոբար է։ Կարմիր հրաշալիքը թող գնացինք։ Citroën-ով եք ուզում գաք։ Հաստատ մնալու է դու։ Եթանք։ Սրանով անդրանով կարող երեխեք շուտ, կարող երեխեք շուտ հետ գան։ Երեխեք իրանց ավտոյով էլ գան, որ կարող շուտ հետ գան։ Կարող իրանք շուտ հետ գան։ Բարչու։ Բարև, Համո ջան։ Մեր բանը լավ է։ Տեղավորվենք։ Եթանք։ Այն մի սենց դնեմ, դե կամերան թող նկարի։ Մի հատ բենզին լցենք։ Նոր եթանք։ Բագդ ո՞ր անի վենա։ Էսյանի։ Դե այդ բանով անում ես, չէ՞, գիտես, չէ՞։ Դե նկարած։ Բենզին լցեցինք, երեխեքին էլ զապրավք արինք։ Կարող Գուգոն գիտես ինչ ա, թե չէ։ Անենց ավտոները տվել 50 եվրո լցնում ես, մի շաբաթ քշում ես այդ ավտորի։ Թալանվանք են մեծ ավտոներից էր, այմա շաբաթը 150 եվրոյի բենզին էի խլում։ Հիմա այդ մենք Միշա Օպանենց տուն, իսկ կնկարենք ընդ թե չենք նկարի, դա կախված է Միշա Օպանի ցանկությունից։ Ցանկություն կլինի, կնկարենք, չի լինի, հարգելի է բոլորի ցանկությունն է։ Դե գնացինք։ Բարձամ ստե։ Այս սուպերմարկետը, բա։ 2 տարի առաջ ոչ շենքը կար, ոչ էլ սուպերմարկետը։ Լիովին բարձամ ասում։ Հա։ Ցանկություն լինի։ Կասի, ստետեմ ես մի շոկա։ Էս ճռիկն է որ սենց ձեներ անում, նշանակում է լավ շոկա։ Էն դե ծովն է։ Խալկի դա ենք եկել ժողովուրդ։ Մի հատ վիդեո ունեմ YouTube-ում, այս պատուհանները մենք ենք դրել։ Եթե մարդիկ կան, կարող են նայած լինեն։ Մտնենք Միշա Օպարին տենանք։ Բայց շոր եք ձևել։ Գրադիսապատի ավտո եւ եկեք սուզեր տրամ։ Կամաց արա, դե Հապսիսում է ղոպինա։ Արա, բա, ձգել է ասում։ Էլ եք, դե սովաց մեռան։ Միշա Օպար, որ մի երկու րոպե նկարեմ չի խանգարի, չէ՞։ Հա, ճիշտ ես ասում, արի քեզ չնկարեմ։ Բայց մենակ ես ու դու ենք լավել ախ վիդեոյի մեջ։ Ժողովուրդ ջան։ Էսի թոռների համար բասեին, ստեղ ծիրանի ծառ կա, եթե նախորդ վիդեոներով գտնեք, կտենաք, որ այս ծառները տնկել ենք։ Միշա Օպարը Հայաստանից էր բերել, պուճուրիկ ծառիկներ էին։ Ստե երկու հատ էլ կար, տնկեցինք, տրակտորը անցել էր վրայով, չէր նկատել։ Չորացրել էր։ Այդ սրանք կպել են, էսի, էնի, էնի, երկու հատ էլ ընդեղ էր։ Երկու հատ էլ ընդեղ են բերել դրել հա։ Հայաստանից է բերած ծիրանի ծառերը։ Այս հունական զեյթունի կողքը հայկական ծիրան։ Այս կարկուտը կպե ոնց է։ Հիմա պետք է ուտելու հարցը լուծվի։ Այս պդի թփցենք էլ։ Այդպես որ իմ մայոն թողեցին բանի մեջ, ավտոյից մեջ։ Էն ավտոյի մեջ։ Ինչ ասած, ասած պիտի մտնենք։ Լավ հա ավտոյի մեջ այդպես բաներ։ Մենք քարե ելանք, իրա, իրա։ Այդ հանք ժողովրդին ցույց տամ, ով նոր է միացել, մի րոպե ժողովուրդ ակնոցներից վերցնեմ, չեմ դիմանում։ Կոստա, Կոստաս, հələ էս էլ բոյով այ մարդ, թե բան կնի։ Привет, друг ջան։ Կոստաս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Браво, брат ջան. Коста, чем ты занимаешься, брат? Уголь. Ты не то, что жаришь, варишь. Начинаем огонь, айда кидена. Ты будешь или я? Нет, ты будешь. Так, так. Նիկ ջան, եկար։ Այս դռները ինչքան ժամանակ անց է արդեն։ Հա։ Հա։ Իմ մոտն է, Նիկ ջան։ Մի րոպե։ Հենց սպասման։ Այս մահե։ Այստեղ մի Ահա, դառնում է բալկոն։ Էս էլ ա պրինցիպի տենց է, նո՞։ Նախերգանք լուսին ելավ ամպերից, սիրտս ելավ ափերից, ասին մի բան մտածեմ, քեզ տեսնեմ նորից, արի գնանք մեր այգի, նստենք շուրջը կրակի, եկեք ուրբաթ է սոն վաղը շաբաթ կիրակի, ուրբաթ շաբաթ կիրակի մեր այգին արի, ու իմ սիրտը չմարի, սենց առանց յարի, ուրբաթ շաբաթ կիրակի մեր այգին արի, թե չէ սիրտս կմարի, սենց առանց յարի։ Մտածում եմ այսօր ես, սերես պիտի ասեմ քեզ, արի դու իմ ետևից, ժամը 8 անց կես, քանի օր է մոլորված, քեզ եմ սպասում աչքս բացած, թե գալու ես տանս դուռը թողնեմ կիսաբաց։ Ուրբաթ շաբաթ կիրակի մեր այգին արի, ու իմ սիրտը չմարի, սենց առանց յարի, ուրբաթ շաբաթ կիրակի մեր այգին արի, թե չէ սիրտս կմարի, սենց առանց յարի։ Ուրբաթ շաբաթ կիրակի մեր այգին արի, ու իմ սիրտը չմարի, սենց առանց յարի, ուրբաթ շաբաթ կիրակի մեր այգին արի, թե չէ սիրտս կմարի, սենց առանց յարի, ուրբաթ շաբաթ կիրակի մեր այգին արի, ու իմ սիրտը չմարի, սենց առանց յարի, ուրբաթ շաբաթ կիրակի մեր այգին արի, թե չէ սիրտս կմարի, սենց առանց յարի։ Մեր այգում արևն է ժպտում, սեղանն այսօր սիրով է լցվում, հարազատներ, ընկերներ կողքիս, ամեն պահը դառնում է հուշ։ Եկեք վայելենք կյանքը, սերը պահենք մեր սրտերում, ծիծաղով լցնենք այս օրը ու բարությամբ ապրենք միշտ։ Ձեռք ձեռքի մի ընտանիք, թող չմարի մեր ջերմ լույսը, այս գեղեցիկ աշխարհում, եկեք վայելենք կյանքը։ թողենք ու եթանք Նիկ ջան։ Լողացաք։ Լողացանք, տեսանք Միշալպարին, կերանք, խմեցինք։ Միշալպարին դե Դժվար չենք նկարել։ Ես ասում եմ, ըստ ցանկության։ Հիմա եթանք, որ երեխեքը խաղում են։ Ժամը 4 անցա։ Կոստաս։ Ահա, կարմիր հրաշալիկը отдыхает։ Ես ֆրի վերցեք էլի բանից։ В общем, եկանք, հասանք։ Լողցանք։ Լողցանք, ես չեմ լողցել։ Ապեր նորից թրջվի, նորից նստի, նորից շանջու կպի, բաները։ Au revoir։ Կրինյո չունեք, պապային ասեն կրինյո։ Շոկա։ Նիկ։ Երեխեն բալա ինչ ունի։ Էս ինչ խառն եք, մամա ջան, բարի օր։ Ազատ բարի, Ազիզ ջան։ Մեր մոր ծնունդն ա մոտենում։ Մի հարսը մատերն ա սարքում, մի հարսը սալատն ա սարքում, ասենց խառնվել են իրար։ Խառնվել են իրար երեխեքը։ Ամոտատին չկա խառնվում, ինքը ես վերցնեմ հələ։ Այնտեղ խմորն ա, ոչ ցենց ժողովուրդը ճամփին են, Խավոր Գուգոն նարա է, Արմենես տունն ա։ Դե տենց համարյա էլի մոտավորապես։ Եթե ոչ, հիմա ուր որ է։ Բանը։ Դավը Ամերիկայից, մոտ, վերևեր նկարում։ Դավն Ամերիկայից ճամփին ա։ Հեսա կրյակը տենակ։ Ու այդ անակնկալը մարդ չգիտի, բացի մեր իրեքից։ Ոնց որ ասեցինք, ես Վարդանը Լուսան գիտենք։ Հա, այդպես, էլ ով ա ճամփին։ Արտուրը, մեր թամադա երից աղբերը Հայաստանից։ Տիկոն ու Անին իրանց երեխեքի հետ Իսպանիայից։ Այսպես։ Հավաքվենք։ Մի հատ լավ ժամանակ անցկացնենք, մամայիս ուրախացնենք, ծնունդը շնորհավորենք, շնորհավորենք բոլորի ծնունդը, ում ծնունդն այդ օրը։ Ես շատ ուրախ կլինենք, որ շատ-շատ մարդ հավաքվենք, բայց դե հնարավորության սահմաններում մարդ կա ժամանակի հարց ա, մարդ կա հեռավորության եւ այլն եւ այլն։ Բայց դե էլի ուրախ ենք, որ կարող ենք գոնե մեկ-մեկ հանդիպենք։ Ես նոյթամ վիդեո մոնտաժ անեմ, մինչև դուք մատնետ սարքեք, մամա ջան։ Մատնետ քեզ տալի, մամա։ Մատնետ։ Խառն ես ոնց որ։ Շատ։ Հետո կերևա։ Չգիտենք ինչ ա լինելու։ Չէ։ Այսինքն դու էլ չգիտես։ Ես գիտեմ։ Հա, դու գիտես։ Դուք չգիտեք։ Կարևորը դու գիտես։ Էս ի՞նչ ա։ Վիշնի ա։ Միջուկն ա, հա։ Լավ, մասնագետները զգացին, թե ինչ ա լինելու։ Բա։ Մարի Գևորգյանը հաստատ կիմանա։ Չէ, Ազատ ջան։ Մասնագետները կիմանան։ Հիմա միացնենք Everyday, հետո մեզ Երևանը ցույց տա, իսկ ես իմ մոնտաժը անեմ, ձեր հետ էլ նայեմ, թե Արմեն Հոպարը ինչ ա անում աշտարակում։ Երկու վիդեո հետ եմ ենք։